Բարև ձեզ, այս տարի առաջին անգամ ենք հանդիպում։ Հրապարակ օրաթերթը սկսել է աշխատել հունվարի 11-ից։ Հունվարի 12-ին հրապարակվել է մեր այս տարվա առաջին համարը։ Տարին ծանր էր անցած, այս տարվա սկիզբն էլ հեշտ չէր, եւ առաջին տասնօրյակը մենք բոլորս զբաղված էինք, մեր մտքերը ոչ այնքան ամանորյա սեղաններով էր տարված, որքան անցած տարի տեղի ունեցած իրադարձությունների վերլուծություններով եւ դրանց շարունակության հետ կապված տագնապներով։ Հունվարի 11-ին գիտեք, որ առաջին հանդիպումն էր տեղի ունենալու Մոսկվայում 3 երկրների նախագահների՝ Ադրբեջան, Հայաստան, Ռուսաստան, եւ մենք բոլորս անհամբեր սպասում էինք այդ հանդիպմանը, մի կողմից վատ կանխազգացումներով, որ հանդիպումը կարող է նորից բացասական հետևանքներ ունենալ Հայաստանի համար, մյուս կողմից նաև մի փոքրիկ հույսով, որ մեր երկրի ղեկավարը վերջապես կկարողանա իրեն դրսևորել ըստ արժանվուն եւ կկարողանա մի փոքր ռևանշ ապահովել եւ նաեւ լուծել ամենակարևոր հարցը, որն այսօր մտահոգում է մեր հասարակությանը։ Մեր ռազմագերիները Ադրբեջանում են եւ նրանց մասին մենք շատ աղոտ տեղեկություններ ունենք եւ նրանց վերադարձի հետ կապված դեռ ժամկետները եւ ակնկալիքները հստակ չեն։ Եվ այսպես ունեցանք հունվարի 11-ին այդ նշանակալի հանդիպումը, որի արդյունքում հրապարակ օրաթերթը գրեց հերթական ձախողումը։ Ցավոք սրտի արդարացան մեր բոլոր տագնապալից բացասական ակնկալիքները, որ Նիկոլ Փաշինյանը այլևս չի կարողանում բանակցել եւ չի կարողանում հավասարազոր ներկայացնել, հավասար հիմունքներով ներկայանալ այդ հանդիպումներում եւ պաշտպանել մեր երկրի շահերը։ Մենք տեսանք, որ ստորագրվեց մի նոր հայտարարություն 3 երկրների ղեկավարների կողմից, որտեղ 4 կետից բաղկացած, որտեղ կոմունիկացիաների ապաշրջափակումն էր հիմնական թեզը եւ ոչ մի տող, ոչ մի բառ չկար մեր գերիների վերադարձի եւ առհասարակ Արցախի կարգավիճակի հետ կապված։ Նիկոլ Փաշինյանը ինքը Մոսկվայում եւ համատեղ ասուլիսի եւ հանդիպումների ժամանակ մեզ հասած կադրերից կարելի է եզրակացնել, որ բավականին ընկճված եւ բարոյապես ոչ այնքան լավ վիճակում էր։ Եվ դրանով էր նաեւ բացատրվում այդ հանդիպման եւ այդ բանակցությունների ձախողումը։ Իհարկե մեր իշխանությունը փորձում է մեզ համոզել, որ ոչ մի սարսափելի բան տեղի չի ունեցել, հակառակը մենք ունենք բավականին լավ շահեկան դիրքեր, որ կոմունիկացիաների ապաշրջափակումը մեզ բերելու է տնտեսական նոր աճ, ճանապարհների բացում, առևտրի, տնտեսության հետագա զարգացում։ Բայց մեղմ ասած, մեզ փորձում են ապակողմնորոշել եւ մոլորեցնել, իրականում այդ ճանապարհների բացումը բխում է Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերից, իսկ Հայաստանը դրանից շահելու է արդյոք ինչ-որ բան, դեռ շատ վաղ է այդ մասին խոսել։ Մենք այս շաբաթ բավականին մեծ թվով հոդվածներ ենք ունեցել Հանրապետության նախագահի հետ կապված։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը իրոք հայտնվեց մամուլի ուշադրության կենտրոնում նախ նրանով, որ այս շաբաթ նա հանդես եկավ մի բավականին անսպասելի եւ ծավալուն հոդվածով դեպի 4-րդ իշխանություն վերտառությամբ։ Ինչ էր ասում պարոն Սարգսյանը։ Նա ասում էր, որ ավարտվել է 3-րդ հանրապետության ժամանակը։ Մենք պետք է փակենք այդ էջը եւ պետք է սկսենք 4-րդ հանրապետության կառուցումը։ Տարբեր կերպ ընկալվեց այդ հոդվածը, տարբեր արձագանքներ ունեցավ։ Հիմնականում կարելի է ասել բացասական, որովհետև մարդիկ դրա մեջ տեսնում են նաև այդ ողբերգության, այդ պատերազմի, մեր պարտության մասին անթաքույց հայտարարություն։ Եւ նաև հոդվածը ամբողջովին ներծծված էր նախկին իշխանությունների մեղքերի սխալների շարադրությամբ, ինչը ինչ որտեղ նաև ենթատեքստում ենթադրում էր գործող իշխանությունների արդարացում։ Այս հոդվածի հետ կապված բավականին
հոդվածներ հրապարակվեցին մեր թերթում, վերլուծական, մեկնաբանություններ, քաղաքագետների տեսակետներ, հոդվածի հետ կապված իր տեսակետը հայտնեց նաև նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը։ Ճիշտ է, շատերը համարում են, որ Հրանտ Բագրատյանը փոքր-ինչ սևեռված է Արմեն Սարգսյանի թեմայի վրա եւ նա գրեթե մշտապես բացասաբար է խոսում այս անձի մասին, սակայն չենք կարող նաև չընդունել, որ Հրանտ Բագրատյանի խոսքերի մեջ կա բավականին մեծ ճշմարտացիություն։ Լսենք մի կտոր այդ հոդվածից։ Դա բացարձակ անուրակ հոդված է, պրիմիտիվ, ընդհանուր խոսքերի վրա հիմնված, պոպուլիստական, ինչպես միշտ։ Ոչ մի քաղաքագիտական վերլուծություն։ Նա առաջարկում է արտահերթ ընտրություններ, նա օգնում է Նիկոլին, Փաշինյանն էլ է առաջարկում նոր ընտրություններ։ Ամբողջ հարցն այն է, թե կարող են արդյոք Հայաստանում լինել ընտրություններ, երբ վարչապետը Նիկոլն է, ինքն էլ նախագահն է։ Չէ՞ որ իշխանությունը պետք է հրաժարական տա, որ նորմալ ընտրություններ լինեն։ Իսկ հոդվածի ամբողջ էությունն այն է, որ 26 տարի ոչինչ չեն արել եւ դրա պատճառով են պարտվել։ Հայաստանի ապագայի, Հայաստանի ներկայի, մեր այս իրավիճակից դուրս գալու հետ կապված խոսակցությունները այս օրերին մեր բոլորի մտքում են, մեր բոլորի ուշադրության կենտրոնում։ Մեր լրագրողները փորձել են պարզել նաև տարբեր քաղաքական գործիչների տեսակետներ եւ հատկապես ռուս քաղաքագետների, ռուս վերլուծաբանների կարծիքները։ Ինչպես են վերաբերվում այդ անձինք, մարդիկ, ովքեր բավականին մոտ են կանգնած Կրեմլին, որի վերաբերմունքից, որի պահվածքից, որի քաղաքականությունից այսօր մեծապես կախված է Հայաստանի եւ Արցախի ճակատագիրը։ Մենք այս շաբաթ զրուցել ենք երկու ռուս քաղաքագետների հետ, Մոդեստ Կոլերովի եւ Ստանիսլավ Տարասովի։ Նրանք տարբեր դիրքորոշումներ ունեցող անձինք են եւ տարբեր տեսակետներ ունեն Հայաստանի, Արցախի եւ վերջին իրադարձությունների հետ կապված, բայց մի թեզ կարմիր թելի նման անցնում է նրանց բոլորի հարցազրույցների միջով։ Դա այն թեզն է, որ Հայաստանը օգտվում է Ռուսաստանի բարյացակամությունից, օգնությունից, աջակցությունից եւ ռուսական իշխանությունները արել են հնարավորն ու անհնարինը մեզ օգնելու այս պատերազմական ծանր իրավիճակից դուրս գալու համար։ Առաջարկում եմ լսենք այդ երկու քաղաքագետների հարցազրույցներից փոքրիկ հատվածներ։ Առնվազն 20 տարի Հայաստանի բոլոր իրարից միանգամայն տարբեր առաջնորդներին մշտապես մեղադրանքներ են ուղղվել առ այն, որ նրանք Ռուսաստանի ձայն իրավունք չունեցող համր խամաճիկներն են, որ Ռուսաստանի Դաշնությունն է թելադրում, նրանք անձայն կատարում են։ Նման փիլիսոփայությունն արդեն ոչ թե ծիծաղելի է, այլ զավեշտալի։ Փաշինյանն իր հետաքրքրություններն ունի, չարեց ամենակարևորը, այս աշնանը ցույց չտվեց արդյունավետ դիմադրություն, թե ինչու թող հայ ժողովուրդն ինքը պարզի, բայց սա կողքից դիտողի համար ակնհայտ է։ Դրա համար չեմ կարծում, որ ՌԴ-ին ձեռնտու էր, որ Փաշինյանը նման կապիտուլյացիոն քաղաքականություն վարեր։ Ասեմ ավելին, եթե Ռուսաստանը չխառնվեր, արդեն շատ վաղուց հայկական Լեռնային Ղարաբաղ չէր լինի, որպես տարածքային միավոր այն անհետացած կլիներ։ Մոսկվայում կոմունիկացիոն միջանցքների բացման մասին է խոսքը եղել։ Ադրբեջանի համար դա շահավետ է, Հայաստանը դրանից պետք է առավելություններ ստանա, զգա, որ դա տնտեսական զարգացման հնարավորություններ է տալիս, եւ որպես վերջնարդյունք պետք է ներազդեցություն ունենա հայերի ու ադրբեջանցիների տրամադրության վրա, երկու ժողովուրդներին բերի հաշտության, իհարկե այդ մասին հիմա վաղ է խոսելը։ Հրապարակը այս շաբաթ նաև այլ թեմաների է անդրադարձել։ Մասնավորապես, օրինակ, այս շաբաթ չնայած երկրում եւ տարածաշրջանում ստեղծված ծանր իրավիճակին, մեր իշխանությունը որոշեց, որ դատական համակարգում մեծ փոփոխություններ է սկսում։ Դատական օրենսգիրքն են փոփոխությունների ենթարկում, ինչպես գիտեք, հատուկ արտակարգ դատարաններ են փորձում ձևավորել, ճակերտավոր ասած, եւ փորձում են կալանք սահմանող դատավորների նոր դատավորներ ընդունել եւ նոր դատական ուրեմն մարմին ստեղծել, որը բնականաբար զբաղվելու է կալանքի սանկցիաներ տալով եւ այդ սանկցիաները տալու ժամանակ լինելու է ավելի հնազանդ եւ ավելի համեստ
եւ ավելի իշխանամետ, քան մինչ օրս պահել են իրենց դատավորները։ Այս թեմային է առնչվում նաև մեկ այլ հարց, որը այս շաբաթ արծարծվեց մեր երկրում, դա բարձրագույն դատական խորհրդի նոր անդամի ընտրության հարցն էր։ Բարձրագույն դատական խորհուրդը, որովհետեւ պարզ հասկանա մեր հեռուստադիտողը, թե ինչի մասին է խոսքը, դա այն մարմինն է, որը կառավարում է, ղեկավարում է դատական ողջ համակարգը։ Եվ այս մարմնի գործունեությունից է կախված դատավորների անկախության աստիճանը եւ ընդհանրապես գործունեության տարբեր ասպեկտները։ Բարձրագույն դատական խորհուրդն է օրինակ դադարեցնում դատավորների լիազորությունները։ Եվ ըստ այդմ այս խորհրդի կազմը, նրա օբյեկտիվությունը շատ կարևոր է մեր երկրի համար։ Եվ գաղտնիք չէ նաև, որ ինչ որ պահից բարձրագույն դատական խորհուրդը տարանջատվեց իշխանությունից եւ չկատարեց իշխանությունից եկող, գոնե կառավարությունից, վարչապետից եկող հրահանգները։ Եվ դրանով է նաև պայմանավորված այն, որ այժմ բարձրագույն դատական խորհրդի երկու թափուր հաստիկները լրացնելու համար իշխանությունը բավականին ջանքեր է գործադրում, որպեսզի այնտեղ ավելի իրեն մերձ իր համար ընդունելի անձինք նշանակվեն։ Եվ որքան էլ զարմանալի էր, ուրեմն ընտրությունը իշխանությունների կանգ է առել նախկին զինդատախազ, բոլորին հայտնի գործիչ Գագիկ Ջհանգիրյանի վրա։ Գագիկ Ջհանգիրյանի մասին կարելի է երկար խոսել եւ նրա նկատմամբ վերաբերմունքն էլ միանշանակ չէ, նրա անվան հետ են կապվում նախկինում ընտրակեղծիքների որոշակի պատմություններ, նրա հետ են կապվում նաեւ զինվորական գործերի քննությունները, որոնք նույնպես այդքան էլ միանշանակ չեն եղել, այնքան էլ օբյեկտիվ չեն եղել եւ վերջապես Գագիկ Ջհանգիրյանը ՀԱԿ-ի պատգամավորն էր ազգային ժողովում եւ պատգամավոր էր Նիկոլ Փաշինյանի հետ զուգահեռ։ Հիմա Գագիկ Ջհանգիրյանը 66 տարեկան է եւ դատական համակարգը իրավաբանների մի մեծ խումբ պնդում են, որ նա չի կարող դառնալ բարձրագույն դատական խորհրդի անդամ, որտեղ օրենքի սահմանափակում կա մինչեւ 65 տարեկանը։ Գագիկ Ջհանգիրյանը մի շատ խորամանկ եւ հետաքրքիր պատասխան է տալիս այս հարցին, ասում է, որ եթե ես օրենքն ինձ արգելում է դառնալ ԲԴԽ անդամ, ապա դա նշանակում է, որ անօրինական է նշանակվել նաեւ ժամանակին Գագիկ Հարությունյանը եւ ըստ այդմ անօրինական են Գագիկ Հարությունյանի ստորագրած բոլոր որոշումները, այդ թվում ԲԴԽ-ի ձևավորման եւ դատավորների նշանակման։ Գուցե ինչ որտեղ ճշմարտություն կա նրա այս առարկության մեջ եւ իրոք Գագիկ Հարությունյանը անօրինական էր նշանակվել ԲԴԽ նախագահ, բայց դա չի նշանակում, որ այսօր նույնպես պետք է իշխանությունը գնա այդ նույն ճանապարհով եւ նույն անօրինական նշանակումներ կատարի։ Ի վերջո 2018 թվականին մեր հասարակությունը դուրս է եկել փողոց հենց նաեւ դրա համար, որպեսզի անօրինականություններ իշխանությունը թույլ չտա եւ նման օրենքի շրջանցումներ մենք չարձանագրենք։ Եվ այս թեմայի շուրջ մեր լրագրողներից մեկը մեր Աննա Պապիկյանը զրուցել է Ռուբեն Վարդազարյանի հետ, բավականին ուշագրավ հարցազրույց է ստացվել, որտեղ պարոն Վարդազարյանը անդրադառնում է ինչպես Գագիկ Ջհանգիրյանի նշանակման թեմային, այնպես էլ դատարանների ընդհանրապես դատական համակարգին եւ դատավորների նշանակման կարգին։ Լսենք մի հատված այդ հարցազրույցից։ Նույնիսկ չեմ կարողանում պատկերացնել, թե ոնց է Ջհանգիրյանը վեթինգ անելու։ Շատ նորմալ է, մենք էլ ենք պատրաստ վեթինգ անելու, բայց մեզ գործիքակազմ է պետք տալ։ Ինչ գործիքակազմով։ Այս օրենսդրական պայմաններում վեթինգ հնարավոր չէ իրականացնել։ Դրա համար օրենք պետք է փոխվի, դրա համար պետք է համապատասխան կառուցակարգեր լինեն, լիազորություններ լինեն։ Ինչ է նշանակում վեթինգ անել։ Ինչ ենք մենք ուզում ի վերջո։ Վեթինգ անել պետք է ունենա նպատակ, դա ինքնանպատակ չի կարող լինել։ Մենք արդեն 2 տարի է հայտարարություն ենք տարածում, որ դատավորների թափուր պաշտոնների համար հավակնորդները դիմեն, ակադեմիայում սովորեն եւ դառնան դատավոր։
Ձեզ թիվ ասեմ, որոնք լացելու թվեր են։ 13 հավակնորդի տեղ ենք բացում, ասում ենք 13 հոգի կարող է ընդունվել ակադեմիա եւ սովորել։ Արդյունքում մի տեխնացու է հանձնում բոլոր անհրաժեշտ քննությունները եւ հարցազրույցի փուլը հաղթահարում։ Սա նշանակում է, որ որակյալ իրավաբանները չեն ուզում դատավոր դառնալ։ Պատերազմից 2 ամսից ավելի է անցել, սակայն ցավը կսկիցը դեռ չի մարել երկրում, դեռ շատերը փնտրում են իրենց կորած, անհետ կորած զավակներին, հարազատներին, գերիների քանակը եւ ցանկը մեզ հայտնի չէ եւ իշխանությունը հրաժարվում է նաեւ տեղեկություններ հաղորդել դրանց մասին, դեռ պատերազմի հետևանքները մենք երկար ենք զգալու եւ երկար ենք սգալու մեր նահատակված որդիների համար։ Եվ մենք որոշել ենք, որ պարբերաբար ներկայացնելու ենք մեր զոհված հերոսներին, գոնե մեր խղճի առաջ մի փոքրիկ մխիթարություն գտնելու համար մենք ներկայացնելու ենք, թե ովքեր էին նրանք, որ գնացին եւ իրենց երիտասարդ կյանքը զոհեցին մեր ապագայի, մեր այսօրվա խաղաղ կյանքի համար։ Այս շաբաթ մենք 2 զոհվածի պատմություն ենք ներկայացրել։ Նրանց հարազատները շատ մեծ դժվարությամբ են խոսում, ներկայացնում իրենց զոհված որդիների կյանքի մանրամասները, խոսում են նրանց իղձերի, նպատակների, նրանց կիսատ մնացած երազների մասին։ Մեր լրագրողները զրուցել են նրանց հետ։ Այս շաբաթ մենք ներկայացրել ենք երիտասարդ մեր զոհերին Հարություն Հարությունյան եւ Նորիկ Մնացականյան։ Մեկի մայրը, իսկ մյուսի կինը շատ հուզիչ եւ ցավալի պատմություն է ներկայացրել։ Ինչպես պատահեց, ովքեր էին նրանք, ինչ էին ուզում անել այս կյանքում, ինչպես էին հարաբերվում իրենց հարազատների հետ, ինչպես խելակորույս հենց առաջին օրը պատերազմի մեկնեցին ռազմաճակատ, չմտածելով եւ չվախենալով ոչ թշնամուց, ոչ մահվան հեռանկարից։ Լսենք մի փոքրիկ։ Արդեն առավոտյան լուր լսեցինք, որ պատերազմ է։ Տեղից վեր կացավ։ Ասաց ես գնում եմ Արցախ։ Մենք մտածեցինք, որ երևի ապրիլյանի նման է, շուտ կավարտվի։ Չպատկերացրինք։ Ինքը բանակից որ եկել էր այդ ժամանակ որոշել էր, որ վարսավիրություն անի։ Առավոտյան գնաց աշխատանքի։ Զանգեց։ 12-ի կողմերն էր։ Ասաց մամ, բիլետս պատրաստի, որ գամ վերցնեմ։ Էլի չհավատացի։ Ասի հեսա կվերջանա։ Ասաց չէ։ Մամ, պետք է գնամ։ Արեգը եկավ։ Վերցրեց բիլետը։ Գրանցվեց եւ վերադարձավ։ Հետո եկավ։ Ասաց քեզ պաչեմ, հաջող անեմ։ Ու գնամ։ Կյանքս առանց Վարդանի դժոխքի է նման։ Շրջապատված եմ շատ մարդկանցով, բայց ես մենակ եմ։ Գիշերը ինքս ինձ հետ մենակ եմ մնում ու արցունքներով թեթևանում, բայց մարդկանց մոտ փորձում եմ չարտասվել, ուժեղ ձևանալ, ցույց տալ, որ մենակ չեմ, որ ես ամեն ինչ կարող եմ անել փոքրիկիս համար։ Բայց երբ տեսնում եմ մարդկանց ու մտածում, որ որոշ ժամանակ առաջ իրենց շարքում ինքն էլ կար, կողքդ նստած, սարսափելի է։ Գիշերը գոնե արցունքները փրկում են ինձ։ Հույզերս կարողանում եմ արտահայտել։ Ամեն պահը դժվարության մի նոր փորձություն է, որն անցնում եմ։ Գրեթե ամեն օր գնում եմ իր մոտ, եռաբլուր։ Հարմար պահ եմ գտնում ու գնում։ Ամեն ինչից նեղվում եմ։ Իր հետ եմ կիսվում, իրենից եմ խորհուրդ հարցնում։ Երբ տուն եմ վերադառնում, ինձ թվում է այդ խնդիրն արդեն լուծում է ստացել։ Ինձ թվում է ես իրեն ասացի, ինքն էլ ինձ լուծումը տվեց։ Ինքը ստիպեց ապրել։ Ամեն վայրկյան ինքն իմ հետ է, մինչև լուսադեմ արթուն եմ, չեմ կարողանում քնել։ Ինքն ինձ ամեն առավոտ ժամը 6-ին հաղորդագրություն էր գրում, հերթապահությունից կամ պատերազմի օրերին։ Հիմա ես ամեն առավոտ նույն ժամին իր հեռախոսահամարով ինձ նույն հաղորդագրությունն եմ ուղարկում, որ կարողանամ ապրել։ Բարի լույս սերս, քեզ շատ եմ սիրում, համբուրում եմ, շուտով տուն կգամ, ուզում եմ, որ իմ ու արփիս ճակատագրին ոչ ոք այլևս չարժանանա։ Թող ոչ ոք իմ ապրումները չունենա, ոչ մի երեխա որբ չդառնա, ոչ մի կին անտեր չմնա, այրի չդառնա։ Երկրում քաղաքական իրավիճակը չի հանդարտվում, ընդդիմությունը շարունակում է պայքարել,
Իշխանությունը շարունակում է ձևացնել, որ ոչինչ չի եղել, հույս է փորձում արթնացնել, որ ամեն ինչ շտկվող է, երկրում հնարավոր է հասնել նախկին ամիսներ առաջ ունեցած խաղաղությանը, հանդարտությանը եւ բնականon կյանքին։ Չգիտեմ, թե որքանով է դա հաջողվելու ընդդիմությանը եւ ինչպիսի հաջողություններ է արձանագրելու իշխանությունը։ Մենք հետևում ենք այդ դեպքերի ընթացքին եւ կփորձենք ձեզ ներկայացնենք այսուհետև եւս ինչպիսին է Հայաստանը, ինչ է կատարվում եւ ինչ է սպասվում մեզ բոլորիս։ Այս շաբաթ այսքանը։ Հանդիպենք։